Ուրեմն մեղադրյալներից Տիգրան Գալուստի Գալստյանը չի ներկայացվել դատական նիստին, 16.10.2025 թվականին ուղեկցող գումարտակի կողմից հարմար քրեակատարողական հիմնարկից ստացվել է տեղեկանք, որով նշված է հետևյալը, որ կալանավորված անձ Տիգրան Գալուստի Գալստյանը 13.10.2025 թվականին տեղափոխվել է Իզմիրլյան բժշկական կենտրոն, ներկա պահին գտնվում է նշված բուժհաստատությունում։ Պաշտպանները այստեղ են, չէ՞, Տիգրան Գալստյանի։ Հարգարժան դատարան, ես եմ պաշտպանը, պաշտպաններից ես եմ ներկա, ես դատարանի կազմում։ Տիրան Պողոսյանը չի ներկայացել, ճիշտ եք ասում։ Այսօր չի ներկայացել։ Տեղեկություն ունեք ինչ ախտորոշմամբ է հարգելի պաշտպան տեղափոխվել Իզմիրլյան բժշկական կենտրոն և որքան ժամանակով պետք է գտնվի այնտեղ։ Ունեմ տեղեկություն, ունեմ նաև տեղեկություն այն մասին, որ որևէ խոչընդոտ չի եղել և դրա մասին տեղեկություն չկար, որ խոչընդոտ կար։ Ես փորձեցի ճշտել, դրա համար էլ ձեր կազմի հետ եմ նաև կապվել, տեղեկացրել եմ իրավիճակի մասին, որտեղ պետության պարտականությունն է ներկայացնելը, և հասկացա, որ կարճ ժամանակում նաև դատարանը չկարողացավ միջոցներ ձեռնարկել, որպեսզի պաշտպանյալից ներկայացնել դատարան։ Ախտորոշումը, չգիտեմ, թե չէ, ախտորոշումը Չէ, եթե գաղտնի է, պետք չի, Դե չէ, դա անձնական բանի։ Դատարանի գրավոր կներկայացնեմ, ամեն դեպքում որքան ժամանակ պետք Ուզում եմ տեղեկացնել դատարանին, որ պաշտպանյալս ի վիճակի է, այսինքն այնքան չի վատ վիճակը, որ չկարողանա դատական նիստի գալ, ցանկություն ուներ գալ, բայց չի ապահովել պաշտպանյալիս ներկայությունը դատական նիստերի դահլիճում, կարծում եմ, որքան ժամանակով է լինելու, չեմ կարող ասել, ասել չեմ կարող, այս պահին ամեն դեպքում բուժումը շարունակվում է։ Դա։